Vizhumë lindume. Vah jep ush. Jete vizhumë të vëjë në në mi qëf tasë veç apatakan në vah vizhumë. Iske jete tasë në vecit kësa njërku shapatakan në ureme ush vizhumë. Tarberim e vizhman mi kanë të sakne. Arhestakan, inknabet, jep kriminal. Arhestakan vizhumë të vëjë në në më në që kam ko. Մեկ տարի առաջ ինձ համար շատ ուրախալի նորություն, ես իմացա, որ ես պետի երեխա ունենա, բայց ինչքան էլ որ ցավալի է, նրա համար դեռ այդքան ցանկալի չէ, նրա ծնողի համար ցանկալի չէ, նրանք դեմ էին, ինձ մոտ ինֆորմացիա շատ քիչ էր. Բայց որդեն ես սխալը կատարվել էր, այլ ոչինչ չէր կարելի փոխել. Ես իմ ամուսնու շատ եմ սիրել, ես ինձ միշտ էլ ասել են, թող դուրս եկ, իմ ծնողներս ես ասել եմ, չէ, ես չեմ թողի, որ իմ երեխեքս առած հայ, առած մարդ մեծանա, մայրս ինձ հետ ասա, որ պիտի ընտանիքունս պիտի հաղթահարիս այդ դժվարությունը, բայց միթե կարելի է այդ ձևով ապրել 25 տարի ապրել։ Աբորտների քանակը անցյալ տարվա համեմատ այս տարի ավելի պակասել են, անցյալ տարվա կտրվածքով մենք ունեցել ենք մոտ 70 հղիության արհեստական ընդհատում, այս տարի 15 արհեստական ընդհատում, բայց այս տարի ավելի շատ շատացել են վիժումների քանակը, կարելի ասած նաև դեղորայքային, որ կանայք տներում շատ օգտագործում են, ցանկանում են ստեղծել իրանց մոտ վիժումներ անցանկալի հղիությունից ազատվելու համար և ընդունում են որոշակի դեղորայք, ինքնագլուխ, իրենք իրենցով, առանց բժշկի հսկողությամբ, առանց բժշկի նշանակման, և դրա հաշվին են վիժումների քանակը այս տարի ավելի շատացել է։ Աղջիկը կժվեց ու մեծ սուրը վեցրեց ու դևին նա սպանեց Բայց աղջիկը կժվեց ու մեծ սուրը վեցրեց աղջկան նա ազատեց Tilly, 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 tilly